Ողջույն, Սիրելի ռադիոհեռավորներ, ես ռադիոնոր կամավորիզի Սկարգին ձեզ հետ եմ։ Այսօր մենք խաղալու ենք մի հումորային խաղ Միոցմինդայի բնակիչների հետ։ Գնացինք։ Մենք մի խաղ ենք խաղում, վերցրեք թերթիկը եւ պատասխանեք։ Երկու քաչալներից ո՞րն է ավելի քաչալը։ Քաչալներից ամենաքաչալը ավելի շատ քաչալը ո՞նց թե ավելի շատ մազերը թափած են մարդը որ օրգանն է համարում անպետք Մարդու որ օրգանն եք համարում անպետք Անպետք օրգան երևի մարդը չունի դժվար Բայց ունի Աստված դժվար դենց սխալ արդադրություն աներ երևի չէ Բայց կա տենց օրգան որը մարդիկ երևի եթե հայի մասին խոսքը քիթը Բարձրաձայն կարդացեք։ Որ մուգն եք հայլում երկու ոտքով։ Որ մուգն է հայլում երկու ոտքով։ Հայլում երկու ոտքով։ Դեմ պատասխանն է հարցը։ Որ մուգն եք հայլում երկու ոտքով։ Ես ի՞նչ գիտեմ որ մուգ է։ Ի՞նչ գիտեմ քուրս։ Ոտքով։ Որ մուգն եք հայլում երկու ոտքով։ Ամեն դեպքում հարցին պատասխանը։ Պատասխանը արդյունք դա Կարեն դու պատասխանը Դուք պատասխանը պատասխանը Որ մուգն եք հայլում երկու ոտքով Մուլտֆիլմներ չէ չեք տեսել Ես մուլտֆիլ չեմ նայում Դու մուլտֆիլմներում չես նայել Որ մուգն եք հայլում երկու ոտքով Եթե երկնքից ընկներ երեք խնձոր Ում գլխին կուզենայիք որ ընկներ Իրեք Ինչի։ Չդեմ։ Պատճառ ունես։ Եթե դուք լինեիք նախագահ, ինչ նոր օրենք կստեղծեիք։ Անվճար շորեր։ Ինչի։ Սիրում եմ շորեր։ Սկզբից հավ է եղել, թե հավգիթը։ Սկզբից եղել է հավը։ Սկզբից հավն է եղել, թե հավգիթը։ Այս հարցը երբեք պարզված չէ։ Երևի հավգիթը։ Ինչ կանեիք, եթե ունենայիք 1 միլիոն դոլար։ Ինչ կանեիք։ Ես նորից հումորային պատասխան, պարտկերս կդայի, իսկ մնացածը թող սպասեն։ Ինչ կանեիք, եթե 1 միլիոն դոլար ունենայիք։ Ամեն ինչ կարնեի, եսին։ Օրինակ ինչ։ Օրինակ Եսիմ, այդպես նա ինչ ասեմ։ Տուն կարնեիք։ Իհարկե, ավտոմեքենա տուն։ Որտեղ կարնեիք տուն։ Այստեղ Բագդանովկայի մեջ։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։